Մարդկանց վախեցնում են ստից եղբայր, ինչ կորոնա շմորոնա, սովորական գրիպ է, ուղակի չեն ցանկանում, որ մարդիկ աշխատեն։ Գիտեն, որ պատվաստուկ ունեն, սակայն թաքցնում են։ Մարդիկ տիեզերք են թրչում և չեն կարողանում հաղթել ինչ որ վարակի, չեմ հավատում։ Իմացել ես, պարզում է, որ վարակը ստեղծել են չինացիները։ Չինաստանը չէ, դա ամերիկացիների հորինածը կլինի։ Մի խափիր քեզ, մի տարածիր կեղծ լուրեր, սա քո պատասխանատվությունն է։